Երբ որ իրանք ասում են, որ Գյումրի 2 չի կրկնվելու, ես ուզում եմ հարց տամ իրանց։ Հարգելիներս, ինչ գիտեք, ինչ եք անելու, արգելելու եք, կրակելու եք բան մարդկանց վրա։ Մոլդովական սցենարն ենք։ Չէ, ինչ եք անում, մոլդովական սցենարը հանելու եք ընտրություններից, ուժերից մեկին հանելու եք ընտրություններից։ Կհանեք ընտրություններից, այդ ուժը իր ձայները կտա կողքի կուսակցությանը։ Պարզապես մեզ եթե հանեք, միանգամից ուզում եմ ասեմ, ՔՊ, հարգելի այսպես ասած հակառակորդներ եւ մրցակիցներ, հա, մեզ կհանեք ընտրություններից, նույն օրը մեր ձայները կտանք մեկ այլ ընդդիմադիր թևի։ Նույն օրը, որպեսզի ոչ մի ձայն էլ չկորի։ Մեր ընտրողներին միանգամից կասեմ, գնացեք քվեարկեք սրանց օգտին ենթադրենք, որովհետեւ ի վերջո եթե նպատակը իշխանափոխությունն է, պետք է ամեն ինչ անել, որ ընդդիմադիր ընտրազանգվածը գա առավելագույնս իր ձայնով փոխի իրավիճակը, հա։ Եվ այդ իմաստով մեր համար բացարձակ կարևոր չի, որ մենք ի վերջո հայտնվենք ազգային ժողովում։ Մեր համար կարևորը այն երկու բանը, որ ես ասացի, առաջինը, որպեսզի այս իշխանությունը հեռանա, եւ երկրորդը, որ իր փոխարեն գա այնպիսի իշխանություն, որը մեզ նորմալ ապագայի հեռանկար է տալիս։